Հիմա ես Դետրոպարկում եմ ու ընդհանրապես չեմ ուզում այստեղից գնամ։ Դրա համար հիմա կփնտրեմ, կգտնեմ մի հրաշալի վայր, որտեղ շարունակեմ անցկացնել իմ հանգիստը ու ժամանցը։ Ես գտա իմ սրտի հանգստյան գոտին՝ Green Village Resort-ը, որը գտնվում է Գյուղ Բուլաղ քաղաքում ու ընդամենը մի քանի րոպե է դեպի Դետրոպարկ։ Ես պոկեր խաղալ չգիտեմ, բայց եթե գիշերեի այստեղ, հաստատ երեկոն անց կկացնեի ընկերներիս հետ պոկեր խաղալով։ Իսկ եթե դուք էլ ինձ նման պոկեր խաղալ չգիտեք ու ձեր ընկերները պետք է նստեն ազարտով խաղան պոկեր, ապա դուք կարող եք այստեղ նստել, խաղալ PlayStation կամ սեղանի տարբեր խաղեր։ Ես ձեզ համար մեկ լավ տարբերակ էլ ունեմ։ Եթե ձեր ընկերները ձեզ խանգարում են ու ուզում եք նրանց աղմուկից հեռու լինել, ապա կարող եք գալ այս առանձնացված սենյակը ու այստեղ խաղալ PlayStation, իսկ այստեղ միակ դիտորդը կլինի Պելեն։ Ես հաճախ եմ շրջում Լոռվա մարզում և սա առաջին հանգստյան գոտին է, որ այսքան մտածել է մեր ժամանցի համար։ Հիմա մոռանում ենք պոկերը և PlayStation-ը, որովհետև հիմա խաղալու ենք բիլիարդ։ Yaman yaman. Ты как свет, что тихо рядом со мной. С каждым днём становишься. Իհարկե, բիլիարդը համադրել վիսկիի հետ։ Այստեղ մենք ունենք բար, որտեղ ձեզ կառաջարկեն ցանկացած խմիչք։ Мой новый день. Իհարկե, ես շատ կուզենայի, որ դուք գաք Լոռի ու էլ չգնաք մեր Լոռվա աշխարհից, բայց եթե եկել եք ու չունեք լիցքավորիչ ձեր մեքենայի հետ, ապա մենք մտածել ենք նաև այդ մասին։ Ես ձեզ ասեցի, չէ՞, որ Green Village Resort-ը արել է ամեն ինչ ձեր լիարժեք հանգստի համար։ Մենք ունենք տաքացնող լողավազան, որը կարող եք վայելել տարվա բոլոր եղանակներին։ Իմ Լոռին ծաղկունք է ապրում, դրա համար ես ձեզ խորհուրդ եմ տալիս հենց հիմա ամրագրել համար Green Village Resort-ում, որ գաք ու վայելեք իմ Լոռվա աշխարհը։ Մեր Լոռվա բնաշխարհը վայելելուց հետո հաստատ մի փոքր հոգնած կլինեք, իսկ դրա լավագույն միջոցը գալ ու այս շոփ քեբաբքում վայելել ձեր երեկոն։ Ինձ հետ ինչ էլ լինի վերջում։ Եթե ուզում եք, որ ձեր ծննդյան օրը անցնի էսթետիկ ու հանգիստ միջավայրում, ապա այս վայրը հենց ձեզ համար է։ Я искала тебя среди чужих дорог, среди голосов. Հիմա հերթը հասել է ցույց տալու մեր առանձնացված քոթեջները։ Ты как свет, что ведет сквозь туман, как далекий, но теплый маяк. Ունենք երկու սենյակ առանձնացված և ունենք հանգստի առանձին գոտի։ Но ты в каждом выборе моего. Շատ հարմարավետ է, երբ որ հանգստի գոտին ևս առանձին սենյակ է հատկացված։ Звучит, словно сердце. Եվ իմ ամենասիրելի հատվածը պատշգամբը։ Ինձ շատ լավ կհասկանան այն մարդիկ, ովքեր առավոտյան մեկ բաժակ սուրճը սիրում են խմել մաքուր օդին գեղեցիկ տեսարանով։ Մի քանի օրից սկսվում է փոշոտման սեզոնը, իսկ այդ ժամանակ Green Village-ում ընդհանրապես ազատ համարներ չեն լինում։ Դրա համար իմ խորհուրդը ձեզ՝ հենց այսօրվանից ամրագրեք ձեր տեղերը այստեղ։ Քո